Ուրեմն լսեցի, որ մի հատ աղջիկ բլոգեր հնդիկների հանդեպ ինչ-որ ռասիստական բաներ ա խոսացել, դե հնդիկներս դե որպես ազգային փոքրամասնություն, էլի։ Արա դրանք 2 միլիարդ են։ Հիմա ո՞վ ա փոքրամասնություն, մենք թե իրանք։ Արա դες խելոք բայ որ բան չասենք այդ մարդկանց, որ պատերազմ չլինի արա, որ պատերազմ եղավ վրեքներով կանցնես κι չեն նկատի արա, ցնդել եք արա։ Լիշ բի ես ասենք հենց հնդիկ առաքիչ եմ տենում, տուրջը սկսում եմ հնդկերեն պարել, բան, երգել հնդկերեն բան, ու անպայման նայզուստ բանն եմ արտասանում։ Ջիմի ջիմի հաչան հաչան։ Հա, բայց իհարկե բան, հին հնդկերեն գրաբարով էլի, որ ավելի տենց շոպլիկավարի լինի։ Որ դուք չեք ցնդի, արա, որ պատերազմ չլինի, չեք ջոգում, ասենք պատերազմ եղավ Հնդկաստանի հետ, ինչ ենք անելու, մեր սաղ բանակի զենքերը հնդկական ա։ Հիմա ինչ, այդ տուդա обратно պիտի ղրկենք ընդ, կամ կպնում եք ախպեր, այնց ազգերի կպեք, որ քիչ են իսկապես, էլ ասենք չուքչա, չուչմեկ բան, դրանց կպեք, որ ասենք պատերազմ չլինի, էլի։ Հետո, հա, մեկ էլ ասել է, տիպը բան են, այդ առաքիչները փնթի են։ Արա մեզանից է փնթի ազգ, լիշ բի ես, ախպեր, հələ սովետի վախտվանից, Բրեժնևի վախտերից մի հատ պրիվիշկա ունեմ, տես լավ, անզուգական։ Ասենք լիֆտի մեջ իմ բնական կարիքները հոգում եմ ամեն օր, օրը 2-ից 3 անգամ։ Հիմա ո՞վ ա փնթի, իրանք թե մենք արա։ Լավ էլի արա, դզվեք արա։